Աշխարհում այսօր հաշվարկվում է շաքարային դիաբետով հիվանդ մոտ 400 միլիոն մարդ։ Տարեց տարի թիվն աճում է։ Նույն պատկերն է նաև Հայաստանում։ Եթե 2000 թվականին մոտ 40 000 դիաբետով հիվանդ կար գրանցված, ապա այս տարեսկզբին հաշվարկվել է մոտ 83 000-ը։ Շաքարախտը Հայաստանում տարածված է այնպես, ինչպես ամբողջ աշխարհում։ Ցավոք սրտի այն պանդեմիայի բնույթ է կրում, այն հարաճում կերպով աճում է։ Ամբողջ աշխարհում այսօր հաշվարկում է մոտ 465 միլիոն մարդ շաքարախտով, Հայաստանում մոտ 80 000։ 83 000 հիվանդից 65 000-ը տարապում է երկրորդ տիպի շաքարային դիաբետով։ Մնացածը առաջին տիպի շաքարային դիաբետով հիվանդներն են, որոնք ունեն ինսուլինային բացարձակ անբավարարություն և այդ պատճառով ինսուլինային ներարկումներ են ստանում։ Հայաստանում այդ հիվանդները ապահովում են անհրաժեշտ դեղամիջոցներով։ Բավականին լուրջ խնդիր է այսօր ամբողջ աշխարհում դարձել հղիության ընթացքում գլյուկոզայի յուրացման խանգարումները, որը մենք բժիշկներս անվանում ենք հեստացիոն դիաբետ, այն ավելի հաճախ է դարել։ Ամեն 7 ծննդաբերող կնոջից մեկի մոտ այդ հեստացիոն դիաբետը լինում է։ Ճիշտ է, այն ծննդաբերությունից հետո կարգավորվում է, բայց ցավոք սրտի այդ կանայք, որոնք հղիության 9 ամիսների ընթացքում կամ հղիության ընթացքում ունեցել են հեստացիոն դիաբետ, նրանց մոտ 5-10 տարի հետո կարող է զարգանալ տիպ 2 շաքարախտը։ Շաքարային դիաբետից կանաց մահացության թիվն ավելի շատ է, 9-րդ տեղում է։ Մանե Փիլիպոսյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօրի համար։